Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսին մեկնել էր Ադրբեջան մասնակցելու Արաքս գետի վրա տեղակայված Քիզ Քալասի հիդրոէլեկտրակայանի բացման արարողությանը։ Իրանի նախագահի տեղափոխությունն իրականացվում էր ուղղաթիռով։ Իրանական լրատվամիջոցները սկզբից հայտնեցին, որ նախագահին, արտաքին գործերի նախարարին տեղափոխող ուղղաթիռը կոշտ վայր է կատարել երկրի հյուսիսարևմուտքում գտնվող Ջուլֆայի շրջանի Դիզմար անտառում։ Տևական ժամանակ հակասող տեղեկություններ էին տարածվում ուղղաթիռի կործանման անձնակազմի ողջ մնալու մասին։ Ավելի ուշ իրանական լրատվամիջոցները հաստատեցին, որ այո, Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսին Իրանի արտաքին գործերի նախարար Հոսեյն Ամիր Աբդոլահյանը և պատվիրակության մյուս անդամները Ադրբեջան կատարած այցից հետո մահացել են ուղղաթիռի վթարի հետևանքով։ Էբրահիմ Ռայսին 64 տարեկան էր, ծնվել է Մաշհադում, կրոնական ընտանիքում։ Նա ուներ Սեյիդի պատվավոր տիտղոսը, որը ցույց է տալիս նրա պատկանելությունը Մուհամմեդ Մարգարեի ժառանգներին։ Էբրահիմ Ռայսին առաջին անգամ առաջադրվել է Իրանի նահագայի պաշտոնում 2017 թվականին, սակայն պարտվել էր Հասան Ռոհանիին։ 2021 թվականի հունիսի 18-ի ընտրություններում նա հաղթել է, հավաքելով ձայների ավելի քան 60%-ը։ Ռայսին նահագայի պաշտոնը ստանձնել էր օգոստոսի 5-ին։ Ռայսին պատկանում էր ծայրահեղ պահպանողական քաղաքական թևին։ Իրանի նախագահի արտաքին գործերի նախարարի և նրանց ուղեկցող խմբի հուղարկավորությունը տեղի կունենա մայիսի 21-ին Թավրիզում։ Իրանում հայտարարվել է հնգորիա համազգային սուկ։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։